Եթե հիասթափված ես ինչ որ մեկից կամ ոմանցից, հարազատներից, մտերիմներից, այն մարդկանցից, ումից ընդհանրապես չէիր սպասում, քեզ համար հրաշալի ուղերձ ունեմ եւ ուզում եմ աղոթել քեզ համար նախ։ Եկ միասին մեր սրտերը բացած աղոթք անենք։ Տեր իմ Աստված, Հիսուս Քրիստոսի անունով քո առջեւ ենք գալիս։ Խնդրում ենք, որ դու օգնես մեզ հաղթահարել հիասթափությունը այն մարդկանց հանդեպ, որոնցից որ երբեք չէինք սպասում։ Նրանք հարազատներ են, նրանք մտերիմներ են, նրանք ընկերներ են, նույնիսկ ընտանիքի անդամներ են, կամ եկեղեցուց ծառայողներ են նույնիսկ, հովիվներ են, այնպիսի մարդիկ, ումից որ ընդհանրապես չէինք սպասում, Տեր։ Խնդրում ենք, մեր միտքը բաց, օգնիր, որ մեր սիրտը բժշկվի, յուրահատուկ մտափոխություն, ապաշխարություն տեղի ունենա մեր կյանքում, որ մենք հասկանանք, որ մարդիկ են, սխալվել են, սխալական են, չեն հասկացել ինչ են արել։ Օգնիր մեզ հաղթահարել սա։